Եվ այսպես ուշադրություն Միացյալ Նահանգներում Լաս Վեգասում երեկ ընթանում էր Վարդան Ղուկասյանի դատական հերթական նիստը, ըստ փաստաբանի փոխանցած տվյալներով, որոնք հասանելի են մամուլում, դատարանը լսել է Վարդան Ղուկասյանի բացատրությունը, այն տևել է 4 ժամ, եւ Վարդան Ղուկասյանին լսելուց հետո դատավորը որոշել է նիստը հետաձգել հաջորդ ամսվա սկիզբ, այսինքն մի քանի օրից կլինի հերթական դատական նիստը, որի ընթացքում պետք է դատավորը լսի փաստաբանական խմբի եզրակացություններին, բողոքներին, առաջարկներին եւ այլն։ Շատ ակտիվ կերպով է այս դատական process-ները ընթանում, բայց նաեւ երկար, որովհետեւ Վարդան Ղուկասյանը արդեն մի քանի ամիս է ձերբակալված պահվում է Միացյալ Նահանգների միգրացիոն բանտում։ Իհարկե հաճախակի նա ուղերձներ է ուղարկում, ուղերձներ է հղում, նաև ձայնային, այսպես ասած, ուղերձներ ունի։ Նա հետևում է ամբողջ իրադարձություններին, քաղաքական կյանքին Հայաստանի Հանրապետության ներսում եւ անընդհատ փորձում է մնալ իրազեկված եւ ամեն անգամ կարևոր իրադարձությունների ժամանակ իր կարծիքը արտահայտում է մարդկանց ցույց տալու համար, որ ինքը ամեն ինչ էլ գիտի, ամեն ինչին հետևում է եւ դատական գործընթացը երբ որ ավարտվի եւ եթե նա ազատ արձակվի, բնականաբար իր գործը շարունակելու է։ Մնացած որևէ նորություն, թե ինչ որոշում կընդունի դատավորը կամ փաստաբանական խումբը ինչ է ասել Վարդան Ղուկասյանը, ինչ է հայտնել դատավորին, նման տեղեկատվություններ իհարկե ոչ մեկին հասանելի չեն, դրանք միայն ունեն փաստաբանական խմբի ներկայացուցիչները, Վարդան Ղուկասյանը եւ քանի որ հրապարակային չեն, դրա մասին մենք եւս տեղյակ չենք։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ շատ բարդ գործընթաց է սա, շատ լավ գիտակցում ենք, որ երկարատև է նաեւ, իհարկե ահագին ժամանակ արդեն գնում է այս դատական process-ը, բայց կարող է այսքան եւս շարունակվի, եւս մի քանի ամիս շարունակվի, իհարկե իր աջակիցները հույս ունեն, որ Վարդան Ղուկասյանը ազատ կարձակվի հենց հաջորդ ամիս, վերջին դատական նիստը կլինի դա, բայց իրականում չենք կարծում, որովհետև դատավորը դեռևս լսումները կշարունակի, միգուցե մինչև այս տարվա վերջ այս դատական process-ում լինի հստակ որոշում, բայց մենք գիտենք մի բան, եթե Վարդան Ղուկասյանի մեջքին կանգնած չլինեին փաստաբանական խմբեր, այսօր լիքը հայեր միանգամից մեկ դատական նիստով դեպորտացիայի են ենթարկվում Միացյալ Նահանգներից։ Թրամփի որոշմամբ, որ միգրանտներին հանեք Միացյալ Նահանգներից, արդեն 2800 հայ ուղարկվել է Հայաստանի Հանրապետություն, նույնքան քանակությամբ հայերի նկատմամբ ընթանում են process-ներ, Ամերիկա, Մեքսիկա սահմանին հազարավոր հայ բանտարկյալներ կան, որոնց փաստաբանները չեն կարողանում բանտերից հանել, այսինքն եթե Վարդան Ղուկասյանի դատը այսքան ձգձգվում է եւ դատավորը միանգամից դեպորտ չի անում նրան, ուրեմն դեռևս Վարդան Ղուկասյանի աջակիցները պետքա հույս ունենան, որովհետև այնպիսի տերոր է իրականացվում Ամերիկայում միգրանտների դեմ, որ Վարդան Ղուկասյանը հաստատ չէր կարողանալու խուսափել դրանից, նաև այն պատճառներից, որ Վարդան Ղուկասյանը ըստ էության ակտիվ քաղաքական գործիչ է եւ նաև աչքի է ընկել հայանքներով իր եթերներում, որոնք բնականաբար Հայաստանի իշխանություններին, Հայաստանի ընդդիմության եւ առհասարակ ում դրանք վերաբերվել են հաստատ անուշադրության չէին մատնվելու, նույնիսկ Միացյալ Նահանգներում այսօր շատերի ձեռքերը ամենտեղ էլ հաստում է։ Եվ քանի որ մենք մանրամասներին տեղյակ չենք եւ նաեւ գիտենք, որ դատարանը Ամերիկայում է, դատավորը ամերիկացի է, մենք ուղղակի ուզում ենք հավատալ, որ արդարությունը կհաղթի անկախ դատական վճռից, այսինքն դատավորը կորոշի Վարդան Ղուկասյանը մեղավոր է, ուրեմն մեղավոր է, անմեղ է, ուրեմն անմեղ, այսինքն մենք տեսնում ենք, որ դատավորը նախ ինքը ամերիկացիա չի կարող կախում ունենալ Հայաստանի իշխանություններից եւ իր վճիռը պետքա որ օրինական վճիռ լինի։ Եվ այսպես ուշադրություն Ծաղկաձորում տեղի ունեցած դեպքին ենք անդրադարձ կատարում, արդեն բոլոր մանրամասները հայտնի են, 2 հոգի տեղում մահացել էին, մյուս 2-ը ծայրահեղ ծանր վիճակում էին գտնվում, պարզ է դարձել հետևյալը, որ կվադրոցիկլը վարել է հենց վարորդը, ով որ դա
տալիս է վարձակալության, այս դեպքում ինքն է վարել եւ ականատեսները պնդում են, որ արագության շատ բարձր գերազանցում, որի պատճառով արդեն կվադրոցիկլը մի քանի գլխի վայր շուռ գալով պտույտներ տալով հայտնվում է ճանապարհի եզրին, իհարկե նրա մեջ գտնվող անձինք արդեն ճանապարհի տարբեր հատվածներում երկուսը տեղում մահանում են։ Դեպքից հետո, երբ որ արդեն տեսնում է, որ ընկել են գետնին այդ երիտասարդները, երկուսը արդեն այրունաշաղախ վիճակում, ամբողջ փողոցը այրուն է, այդ անձնավորությունը դիմում է փախուստի։ Իհարկե ոստիկանությունը հայտնաբերում եւ ձերբակալում է, բայց մարդկային տեսակը 4 հոգու կյանքի հետ խաղալ, իհարկե այն երկուսը ողջ են, բայց ծայրահեղ ծանր վիճակում են, Աստված նրանց առողջություն տա, շուտապույտ ապաքինում, բայց մենք ունենք երկու անմեղ զոհեր, լրիվ անիմաստ, լրիվ անմեղ, լրիվ այն որ կարող էր դա տեղի չունենալ, բայց ցավոք սրտի դա տեղի ունեցավ եւ մենք պետքա հաշվի առնենք հետեւյալը, որ ով ինչ ուզում անում այս երկրում փող աշխատելու համար, ով ինչ ուզում, ոնց ուզում անում է եւ պետական ծառայությունը այդ որ ասում են սենց չեն անում, նենց են անում, մենք կասենք, որ շատ մեղմ են վարվում պետական կառույցները, թե երթևեկության խախտողների նկատմամբ, թե նման գործեր անողների նկատմամբ։ Երթևեկության մեջ էլ ամեն օր մարդիկ են մահանում, տասնյակ մարդիկ, հարյուրավոր մարդիկ հաշմանդամ են դառնում, հարյուրավոր մարդիկ էլ վիրավորում են ստանում եւ ամիսներով բուժում են ստանում։ Դա Հայաստանի Հանրապետության ժողովրդի ինչ որ մի ստվար զանգվածի անգրագիտության ոչ կարգապահ լինելու պատճառով եւ պետք է ընդունել ավելի խիստ օրենքներ, որոնք նախ կվերաբերվեն երթևեկությանը, բոլոր տուգանքները պետք է թանկանան եւ հետո անցնենք արդեն հասկանանք թե ով ինչա վարձով տալիս, ով ինչա վարում եւ արդյոք ունի դրա վարելու իրավունքը թե ոչ։ Այդ մարդկանց ծնողները, այդ մարդկանց կյանքը փաստացի ձեզ էին վստահել, հերիք չի, չգիտես ինչի արագություն է գերազանցում Ծաղկաձորի մեջ, շատ լավ իմանալով, որ դա ոչ ապահով փոխադրամիջոց է, ամենավտանգավորներից մեկը եւ անդադ ամեն վարքյան կարող է շուռ գա ու տեսանք շուռ ա եկել, մահացել են։ Շատ ցավալի դեպք է իհարկե, երկու հոգու կյանք խլեց, երևի թե ցմահ ազատազրկման կենթարկվի, մանավանդ այն դեպքում, երբ որ դիմել էր փախուստի, ինչը որ ավելի ծանրացնում է նրա վիճակը։ Բա պետքա ծանրացնի։ Մարդկանց սպանել, հետո լքել տարածքը, իհարկե պատկերացրել է իր հետ ինչա կատարվելու, զգացել է, որ այդ դեպքի ամբողջ պատասխանատուն ինքն է, եւ այդ օրը մենք լսեցինք փոքրիկ Տիգրանի գետից դուրս բերելու լուրը, հետո Հրազդանից իհարկե ոչ այդքան հեռու կպած Ծաղկաձորում այս սարսափելի